Հետաղտիկվա Իսրայելահայերի նայերի միությունը ներկայացնում է։ Ուսանամյա աղերսանք ու ոգու կանչ, հայացք առաստված ու ուսանամյա միակ հարցի պատասխանի փնտրտուք. Ինչու հենց մեզ, այդ Ղարաբաղյան շարժման ու ինքնակերտման և ազատասիրության շունչը նոր զգացող ազգին պիտի այսպիսի փորձություն բաժին ընկներ. Երկու տասնամյակ էլ չստացանք այս հարցի պատասխանը, գուցե բավական է փնտրտուքով զբաղվենք, գուցե մի օր հասկանանք ու համակերպվենք մեր հայի բախտի հետ. Կարծես թե չարանենք սատանայական մի երազեր, մի քանի վարկյան տևած մահաբեր այդ ցնցումը փոխեց մի ողջ ժողովրդի ճակատագիր, ապրելակեր, հոգեբանություն։ Դեկտեմբերի 7-ի այս երկրաշարժը վերջին 100 տարվա ընթացքում ամենաուժգինն էր Կովկասում, դասպալ ուժգնության պաղետը հիմնովին ավերել էր Հայաստանի հյուսիսի 63 բնակավայր, իսկ 400-ը տուժել էր մասնակի։ Պաշտոնական տվյալներով զոհվել էր 24,985 մարդ, որից 10,000-ը երեխա, շուրջ 20,000 ստացել էր տարբեր աստիճանի վնասվածքներ, հոսպիտալացվել էր 12,495 տուժած, որից 430-ը անդամահատվել։ Երկրաշարժի հետևանքով 514,000 մարդ մնացել էր անօթևան։ Հասցված նյութական վնասը գնահատվեց 11 միլիարդ խորհրդային ռուբլի։ Յուրաքանչյուր տարի դեկտեմբերի 7-ին կրկնվում են այդ կրկնակի անգամ կրճատված և ոչ ստույգ սովետական պաշտոնական տվյալները, սակայն ովքեր որ շարունակեցին աղետի հաջորդած օրերին մնալ ավերված իրենց ծխացող օջախների մոտ, իրոք իրենց սեփական աչքերով տեսան այդ դաժան կորուստները, դագաղ չէր կարող ճարել, որ հարազատներից գոնե մարտավայել թաղս, համատարած քաոս, ամենուր սնունդ փնտրող մարդկանց խմբեր, շատեր նույնիսկ իրենց երեխաներին ուղարկեցին իբր արտասահման բուժման և այդպես էլ չտեսան իրենց բալիկներին։ 20 տարի անց Պերքին դիտում ես այս կադրերն և վերհիշում մեր ապրածն ու տեսածը։ Հանգստացնում ենք մեր հարազատներին երեխայական միամտությամբ։ Ոչինչ, ինչ պիտի լիներ, քիչ հետո և հայրիկը կգա, և պապիկը, ուղղակի չենք պատկերացնում ավերածությունների ու մարդկային կորուստների այդ սարսափելի մասշտաբները, կամ չենք ուզում հավատալ։ Որքան երեխա որ բացավ, որքան մայր այլևս չտեսավ իր երեխային։ Երկրաշարժի լուրն անմիջապես դուրս եկավ ԽՍՀՄ-ի տարածքից դուրս։ Բարի կամքի տեր մարդի կազմակերպեցին հանգանակություններ, ձեռք բերվեցին անհրաժեշտ պարագաներ, սակայն օգնությունը ուշանում էր։ 3 օր անց մեր ժողական պատասխաններից հետո միայն խորհրդային իշխանություններն ի վերջո բացեցին օթային կամուրջները։ Նույն օրը դեկտեմբերի 10-ին Զվարթնոց միջազգային օթանավակայանն ընդունեց տասնյակ ինքնաթիռներ։ Ֆրանսիայից, Ամերիկայից, Ավստրիայից, Գերմանիայից և տասնյակ այլ երկրների ժամանած փրկարարներ անմիջապես ձեռնամուխ եղան փրկարարական աշխատանքներին։ Երկրաշարժն ապացուցեց մեզ հայերիս, որ ոչ բնակչությունը և ոչ էլ պետությունը պատրաստ չեն նման փորձությունների։ 1988 թվականի աղետին արձագանքեցին ընդհանուր թվով աշխարհի 110 պետություն, 7 խոշոր միջազգային կազմակերպություն, մարդիկ այնքան էին արտասահմանից շտապում եղբայրական Հայաստանի օգնության, որ նույնիսկ եղանակային վատ պայմանները չէին խոչընդոտում ինքնաթիռների վայրեջքին։ Արդյունքում 2 օդանավի կործանման դեպք արձանագրվեց։ Զոհված օդաչուների հիշատակը միշտ վառ կմնա հայ ժողովրդի սրտում և նրանց պատվին կառուցված հուշարձանին դեկտեմբերի 7-ին միշտ թարմ ծաղիկներ են դրվում։
Օգնության ձեռք Հայաստանի աղետյալներին մեկն էս նաև Իսրայելը, պետությունն ու ժողովուրդը։ Շոշափելի օգնություն ցուցաբերեցին նաև Իսրայելի հայերը, երկրաշարժից մազապուրտ եղած հայ երեխաներին ընդունելով ու թեթևացնելով նրանց ապրումներն ու տանջանքները։ Հատկապես Յաֆոյի ու Երուսաղեմի մեր հայրենակիցներն ընդունեցին և փորձեցին ինչ-որ կերպ սփոփել աղետյալ քաղաքների հայ որբերի վիշտը։ Հետագայում հրեա ժողովրդի անունից ավելի ստույգ Ամերիկայի Միացյալ Նահանգների հրեական Joint կազմակերպության ֆինանսավորմամբ Լենինականում կառուցվեց նաև Արիե Կուպերստոքի անվան վերականգնողական կենտրոնը, որը պրոթեզավորման ու օրթեզավորման ամենախոշոր կենտրոնն է Հյուսիսային Հայաստանում և օգնում է ոչ միայն Հայաստանի, այլև Հարավային Վրաստանի անդամահատված ու մասնագիտական օգնության կարիք ունեցող երեխաներին։ Ինչևէ, միայն Գյումրիում աղետյալ Լենինական քաղաքում ավերվել էր բնակֆոնդի 90%-ը, շուրջ 2 միլիոն քառակուսի մետր բնակ մակերես։ Հիմնովին ավերվել էր 13 ձեռնարկություն 20 մասնակի, կորցնելով 20,000 աշխատատեղ։ Այլ էր խորհրդային իշխանության խոստումները, որոշեցին աղետի կոտին 2 տարում վերականգնել, որքան որ հասցրեցին, կատարեցին, բայց 1990 թվականին ոչ սովետական պետության հզոր շինարարության տեմպերի առկայությամբ էլ դեռ 17,000 անօթևան ընտանիք կար։ Անիրական խոստմանը հետևեց խորհրդային պետության փլուզումը։ Շինարական տեմպերը կտրուկ նվազեցին, իսկ 1992 թվականին ընդհանրապես կանգ առավ։ Արդեն ինքնիշխան հանրապետությունների շինարարները լքեցին աղետյալներին, թողնելով տասնյակ կիսավարտ շենքեր ու թաղամասեր։ Տնտեսական ճգնաժամը մոռացության մատնեց աղետի գոտում բնակվող անոթևաններին։ Հինգ տարի շարունակ աղետի գոտում ֆինանսական որևէ ներդրում չկատարվեց։ 2 տարի ժամկետ ունեցող տնակում 10 տարի շարունակ բնակվող մարդկանց նկատմամբ պետությունը հանկարծ իր պարտավորության մասին հիշեց 1998 թվականին, կատարելով առաջին ներդրումը բնակարանների կառուցման համար։ 2 տարով երաշխիքային ժամկետ ունեցող տնակներում Գյումրիում արդեն 20-րդ ձմեռն են դիմավորում 4008 անօթևան ընտանիք։ Վիճակը մնում է անմխիթար, քանզի ողջ աղետի գոտում այժմ հաշվում է 7,000 անօթևան ընտանիք։